Լոռու մարզի Մարգահովիտ համայնքում գլխավոր խնդիրը ճանապարհների անբարեկարգ վիճակն է։ Այս տարի որոշակի հատվածը նորոգվել է, սակայն անհրաժեշտ է աշխատանքն ավարտին հասցնել։ Համայնքում գործող մշակույթի տունը նորոգման կարիք ունի։ Ամեն տարի նորոգման աշխատանքներ կատարվում են, սակայն ֆինանսական մեծ ներդրումներ են անհրաժեշտ շենքը քիչ թե շատ բարվոք վիճակի հասցնելու համար, նշեց համայնքի ղեկավարը։ Համայնքում միայն կենտրոնական փողոցն է լուսավորված։ 1340 տնտեսություն և 3600 բնակիչ ունեցող համայնքում հիմնական զբաղմունքը անասնապահությունն է։ Ճանապարհներն ա, ճիշտ ա, մենք էս տարի մեր ուժերով թեգուս կառավարությունը 25 միլիոն ա հետո հատկացրել եկոս փուլի, ասֆալտապատել ենք ճանապարհներից, բայց ռելի կա շատ անխիթար վիճակը ա, մնացածը երևի նորմալ ա, ամեն ինչ նորմալ ա, ունենք կենտրոնացած չեռուցում ա, կարևոր խնդիրը ճանապարհն ա, մանր մոնդր խնդիրներ կա, դե մենք կարգավորը մենք, մշակույթի տուն ունենք, վերանորոգման կարիք ունի, բայց մենք ամեն տարի մի 5 միլիոնի, 7 միլիոնի գործ ենք անում, մի քիչ կարգավորը ունա։ Գյուղում խնդիր կա նաև էլեկտրականության հետ կապված, նույնիսկ թեթև քամին համայնքում հոսանքազրկման պատճառ կարող է դառնալ, նշեց համայնքի ղեկավարը։ Ինչպես մյուս համայնքներում, Մարգահովիտում ևս կա թիգինը մտահոգիչ է, գյուղը գազաֆիկացված է, կա դպրոց, իսկ մյուս մանր խնդիրները մենք համայնքի ուժերով լուծում ենք, նշեց համայնքապետը։ Անի Հարությունյան, Մոլորակ։